խաղաղություն, խաղաղության կամուրջ։ Գիտեք, ֆիզիկապես զզվանք պարզապես առաջացնում այս աճպարարությունը, էլի հայկական ինքնության եւ հայկական արյան հաշվին, այո։ Զզվանք, ֆիզիկապես զզվանք։ Ուզում ես ասես ինչ եք ուզում, արա մեզանից։ Ինչ եք ես երկրից ուզում, այս ժողովրդից ինչ եք ուզում։ Ինչ եք ուզում։ Թուրքին տրնգի parելով մուղամ երկելով բերել մեր դռան դեմը նստացնել ու հետո հեքիաթներ պատմել խաղաղության մասին։ Խաղաղությունը հնարավոր է եւ լինելու է, բայց այս իշխանության եւ տարբեր իրենց այդ սատելիտների պարագայում չի լինելու, հասկացեք, ֆիզիկապես դա անհնար է, բոլոր առումներով, ասեմ ավելին, պատերազմի, արհավիրքի եւ Հայաստանի ապամոնտաժման միանշանակ այդ գործընթացի գեներացումը հենց իրանք են անում։ Չի կարող, ախր ես չգիտեմ, արդեն էլ ինչ պետք է լինի, որ սա բացատրենք։ Այո, պետք է լինի երկխոսություն թե Թուրքիայի, թե Ադրբեջանի հետ։ Բայց երկխոսությունը չի նշանակում կներեք իրենց նարատիվները բերել այստեղ եւ տարածել։ Երկխոսությունը նվազագույն ինքնահարգանք, դուք ձեզ հարգում եք։ Դե լավ, չեք հարգում ձեր պետությունը, դուք ձեզ հարգում եք, նստում եք հաց եք կիսում այն մարդկանց հետ, ովքեր ձեր արունակից, ձեր կներեք գոնե նվազագույն յան ազգանով երեխեքի սովամահին ենթարկում, արա դուք իրանց հետ նստած հաց եք ուտում։ Դուք հասկանում եք, որ նույնիսկ թշնամու մոտ դուք այդ քայլերով առաջացնում եք նվազագույնը հակակրանք։ Նվազագույն, ես շատ մեղմ եմ ասում։ Դա արդեն չէ, թշնամին անգամ թշնամուտի հարգի չէ, հարգանքն էլ Ինչ հարգանք։ Ասում 300,000 չեն բնակեցնի։ Այսինքն իրանց համար օքեյ է, որ 100,000 բնակեցնեն։ Անգամ 10,000։ Առախաղը։ Չէ, հետարքիր է ինձ բարձր, օքեյ է իրանց համար։ Դե օքեյ կլինի ոմանց համար, կասեն սա երկխոսության շրջանակում է։ Կասեն արդեն ինչ է, արդեն իսկ ասում են, նախապատրաստում են, չէ ժողովրդին։ Հարևանություն Ասում են դե մենք ապրել ենք սովետի ժամանակ։